Հորմուզի նեղուցում նոր լարվածության ֆոնին ամերիկյան պատվիրակությունը փոխնախագահի գլխավորությամբ մեկնել է Պակիստան, Իրանի հետ բանակցելու, սակայն Իրանը բանակցություններին մասնակցելու որոշում դեռ չի կայացրել, հայտարարել է արտգործնախարարության խոսնակը։ Այս պահին մենք բանակցությունների հաջորդ փուլի համար որևէ ծրագիր չունենք, այս առումով որևէ որոշում չի կայացվել։ Էսմայիլ Բաղային ասել է, որ Թեհրանը հստակ ներկայացրել է իր պահանջները, որոնք չեն փոխվելու։ Նա նաև դժգոհել է, որ ԱՄՆ-ն իր վարքագծով ապացուցում է, որ լուրջ չի մոտենում դիվանագիտությանը։ Իրանցի պաշտոնյան զգուշացրել է, Հորմուզի նեղուցը չի բացվի, քանի դեռ ԱՄՆ-ն շարունակում է իրանական նավահանգիստների շրջափակումը եւ խախտում հրադադարը։ Բաղային նաև ասել է, որ Իրանին չեն վախեցնում ոչ վերջնաժամկետները, ոչ էլ վերջնագրերը, երբ խոսքը վերաբերում է երկրի պետական շահերի պաշտպանությանը։ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև երկշաբաթյա հրադադարի ժամկետը լրանում է չորեքշաբթի։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանն իր հերթին հայտարարել է, որ պատերազմը ոչ մեկի շահերից չի բխում եւ լարվածությունը պետք է թույլատրվի դիվանագիտական բոլոր միջոցներով։ Ալ Ջազիրան հայտնում է, որ Պակիստանում սակայն սպասում են իրանական պատվիրակությանը եւ նախապատրաստական հսկայական աշխատանքներ են արվել։ Անվտանգության մոտ 20,000 աշխատակից է տեղակայվել, քաղաքի մեծ մասն ամբողջությամբ փակ է։ Մինչ այդ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ ամերիկյան զինուժն Իրանի դրոշի ներքո նավարկող բեռնանավ է արգրավվել, որը փորձել է շրջանցել ամերիկյան ռազմածովային ուժերի շրջափակումը։ ԱՄՆ նախագահն ասել է, որ անձնակազմն անտեսել է կանգ առնելու բազմաթիվ զգուշացումները։ Տուսկա անունով նավն ԱՄՆ-ի լիարժեք վերահսկողության տակ է հիմա, ասել է Թրամփը։ Թուսկան գտնվում է Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության պատժամիջոցների տակ, նախկինում Իրանի օգտին ապօրինի գործունեություն ծավալելու համար։ Մենք լիարժեք վերահսկում ենք նավը եւ ստուգում, թե ինչ կա դրա վրա։ Իրանական կիսապաշտոնական Թասնիմը հաղորդում է, որ ի պատասխան Իրանն անօդաչուներով հարվածել է Օմանից օդում գտնվող ամերիկյան ռազմանավերի։ Գործակալությունը չի մանրամասնում, թե արդյոք վնաս է պատճառվել նավերին։ ԱՄՆ-ն եւս դեռ չի մեկնաբանել լուրը։ Իրանական նավի արգրավումից հետո նավթի համաշխարհային գները դարձյալ աճել են, հասնելով մոտ $95։ Չնայած 10-օրյա հրադադարին իրավիճակն անկայուն է նաև Լիբանանում, արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլան մի շարք պայթյուններ է կազմակերպել, թիրախավորելով իսրայելական ռազմական ավտոշարասյանը։ Իսրայելական բանակն իր հերթին հայտնել է, որ Լիբանանի հարավում գիշերը հարվածել են հրթիռային արձակման կայանի։ Բանակը նաև հարավի բնակիչներին զգուշացրել է չմոտենալ Լիթանի գետի մոտ գտնվող տարածքներին։ Խնդրում ենք ուշադիր լինել հրադադարի համաձայնագրի գործողության ընթացքում։ Իսրայելի պաշտպանության ուժերը շարունակում են տեղակայվել հարավային Լիբանանի իրենց դիրքերում ի պատասխան Հեզբոլլայի ահաբեկչական շարունակական գործողությունների։ Պատերազմի հետևանքով Լիբանանում մոտ 1 միլիոն մարդ է տեղահանվել։ Հրադադարի հաստատումից ի վեր հազարավոր մարդիկ են վերադառնում իրենց տներ, այդ թվում հարավային բնակավայրերում։